Բարի լույս իմ շատ սիրելի հետևորդներ, ասեմ գտնվում եմ խոհանոցում սրճարանի, եկել եմ աշխատանքի, առավոտյան ժամը 5:30-ը, այսօր ունենք մեկ տխուր արարողություն, կներեք ընդհատեցի, որովհետև սիրելիներ, օգնականս ինչպես միշտ, տեսնում է, որ նկարում եմ, ուզում է ռեկլամ ունգնի, ոչինչ, դրանից է, որ ինքը ահագին տարիքով մեծ է և համուստացած չէ, ուշադրության կենտրոնում է ուզում լինի, աստված օրհնի դան, եկել եմ այսօր այո, ունենք երկու արարողություն այստեղ, այսպես ասեմ, մեկը տխուր 40 է, իսկ մյուսը ուրախառիթ է, ծննդյան տոն է, թե աշխատանքային խումբ է, կոլեկտիվ է, հա, այսպես, հիմա ժամը 11:30 պետք է նստեն, դրա համար շուտ եմ եկել, որովհետև ճիշտ է, շատ քիչ են, բայց պատվերը շատ, այսպես ասած, ժամանակատար է, ժամանակատար պատվեր եմ վերցրել, գործ ունեմ այսենց տապակելու հետ ժամերով կանգնելու պլիտայի կողքին և աշխատել, դրա համար շուտ եմ եկել, որպիսի այս գործերն ամբողջ անենք և գեղեցիկ սեղանը պատրաստենք։ Հիմա ինչպես միշտ պատրաստում եմ սմբուկի ռուլետների համար, կապակում եմ սմբուկը, ինչպես տեսնում եք, այնտեղ տապակում եմ սմբուկը, այստեղ եկարձուկը կտրատելու մի անգամից, որպիսի այս ժամանակատար գործերից կտրվեմ, մի անգամից պատրաստեմ և անցնեմ սեղաների ձևավորմանը։ Կներեք, ուշուշ եմ տեսանյութեր տեղադրում, որովհետև կան հարգելի պատճառներ, ժողովուրդ ջան, թե չէ ես էլ չեմ կարողանում արդեն սովորույթ է դառել, չեմ կարողանում չնկարել, չեմ կարողանում ձեզ հետ չշփվել, որ մի քանի օր չեմ նկարում, ուզում եմ անպայման նկարեմ հաջորդ օրը, որպեսզի շփվեմ ձեզ հետ, շատ-շատ շնորհակալություն եմ հայտնում ձեզ, ինձ հետևելու համար, իմ մշտական հետևորդներ, Աստված օրհնի ձեր ընտանիքները, որ դուք օգնում եք մեզ աշխատել, չգիտեմ որքանով եմ ես կարողանում ձեզ օգտակար լինել, այն ու ամենայնիվ շնորհակալություն եմ խնդրում բոլորիցդ։ Ձուկը կտրատեցի, հիմա աղկանենք, աղ ցեցի սիրելիներ, որպեսի ձերքերը չձգոտ եմ լվացել եմ, զգալով պուշատը, վկուսը դա չէ, դա ինձիսկի չայս բերգամոտը, այսպես կթողնեն թող համինվի, ինչպես տեսնում եք արդեն սիրելիներ, ձուկն էլ պատրաստեցի, ահա, հիմա կանցնենք արդեն նարիստաների։ Այստեղ ինչպես տեսնում եք լեզու եմ երկում, խոզի լեզու է, ասեմ, որ խոզի լեզուն երկում է ավելի շուտ, քան տավարինը, մենք ունենք աղցան խոզի լեզվով,
եւ պետք է եթենք։ Հիմա կծածկեմ կափարիչով, կածան, որպեսզի լեզուները եփեն։ Երբ որ կերա, կհավաքեմ երեսի փրփուրը, կավելացնեմ այնտեղ դափն ու տերև եւ հատիկավոր սև պղպեղ։ Եվ մի փոքր աղ, որպեսզի համեղ լինի։ Այսպես կեփեմ։ Հիմա այստեղ կանենք, պատրաստենք արդեն սառը ուտեստները, ապխտած միս, երշիկ, և իհարկե նորից երեսկա, այսպես ասած, գնանք սլայսերի մոտ կտրելու։ Лавис чей есть? Наверное, два банкета. Мытый, да? А, мытый, да. Мытый. Все. Для украшений мне нужно. Ничего, я заказывала побольше. Чтоб украшения делать. Да, конечно. Ага, середина зима, потрачены дзакан апсы. Семга и адзука. Дарелинг сарца хатика сарчеле. Вописи лав, катарви, герециклине, катарвацкнеле. Թե չէ որ փափուկ է լինում, շատ տգեղ է գալիս, գեղեցիկ չի լինում, ահա, 40 քեսա, ինչպես ասեցի, տխուր առավելություն է, համարյա թե չեմ ձևավորում, ինչ կտամ թե ինչ եմ անում, այսպես, գեղեցիկ կշարենք, որպեսի
ապսեի եզրերից դուրս չմնա։ Սառուց է, սղում է ներքև, սաղում է։ Այսպես։ Կկտրենք մի հատ, դա ալիս կնաստում ես կբուգի։ Այսպես դանակը շատ ենք պանում, որպսի գերեցիկ լինի։ Այստեղ սիրելիներ, ինչ եմ պատրաստում, այստեղ և հավի կրծքամիսը պետք է կոտլետներ պատրաստեմ և պետք է ծեծած հավի ֆիլեն պատրաստենք պաներով և տեղադրենք ջեռոցում, տապակելուց հետո իհարկե սուխարի էդը։
Պաքսիմատով մոռացել էի հայերեն։ Հիմա այստեղից ես վերցնում եմ, ինչը որ ինձ պետք չէ այդ ուտեստը պատրաստելու համար, տեղադրում եմ տազիկի մեջ, որպեսզի աղամ, իսկ այստեղ մյուս տազիկի մեջ, ինչը որ ինձ անհրաժեշտ է ուտեստը պատրաստելու համար, որպեսզի լինի գեղեցիկ։ Կոտլետները պատրաստում եմ 40-ի համար, իսկ հավի կրծքամիսը պանրով պատրաստում եմ երեկոյան ծնունդի համար, ուրախ արարողության համար։ Այսպիսի գեղեցիկ կտորներ եմ պատրաստում և հավաքում եմ տազիկի մեջ։ Մի անգամից երկու գործն անում եմ, համեսպես գեղեցիկ են գալիս կտորները, ահա, շատ գեղեցիկ է։ Հիմա այստեղ կշռում եմ, ես ինչպես տեսնում եք հավի ֆիլեն, ավելացնում եմ ամեն կիլոգրամի համար 200 գրամ հաց, ինձ մոտ բատոն է, բատոն տեսակի հացն է, կաթով թրջել եմ, հիմա կլցնեմ այսպես, որպեսզի միասին աղամ։ Այստեղ կավելացնեմ սող, ուրեմ այստեղ հավի ֆիլեն է, ավելացնելու եմ միանգամից աղ, ավելացնեմ սխտորի փոշի, ավելացնեմ սև պղպեղ, այս ամենը կխառնենք և կգնանք աղալու։ Աղամ և միանամ ձեզ, սիրելիներ։ Հիմա սիրելիներ, կատլետի կոտլետների ֆարշը անցկացրեցի մսաղացով, ահա խնդրեմ պատրաստել, սա պետք է լինի 16 հատ կոտլետ, պատրաստի վիճակում պետք է լինի 100 գրամ, կվերցնեմ 130 գրամ, սա էլ կտրում ենք գյուղական կարտոֆիլի համար, որպեսզի տեղադրեմ ջեռոցում։ Լարիսը լվացել է կարտոֆիլը, ինչպես տեսնում եք, մաքուր պատրաստել է, հիմա ես կկտրատեմ, ինչպես որ հարկն է։ Որպեսի պատրաստում ենք, տեղադրենք ջեռոցում։
հիմա սիրելին է պատրաստում եմ ինքը լցոնելու համար միջուկ։ Ահա, մանր կտրատած սոխը տապակում եմ, տեսեք ինչ լավ մանր կտրատած է, օգնականս է կտրատում։ Ունկը այն ինչպես տեսնում եք, բուդու, շասի դու։ Հիմա կտապակենք, ավելացնենք միջոցով աղ, որպեսզի համեղ լինի։ Ավելացրեցի այստեղ ապխտացմիս, ասեմ անում եմ ես աչկաչափով, ինչքան կուզեք, այնքան էլ ավելացրեք, եթե շատ կսիրեք սունկը, նարեք շատ սունկը, եթե շատ կսիրեք ապխտացմիսը, այդ դեպքում ապխտացմիսը թող շատ լինի։ Մի փոքր աղ ենք ավելացնում, ով ինչ համեմունք սիրում է, կարող եք սխտոր ավելացնել, բուրգարական ըղբեղ ավելացնել, ինչ ուզում եք ավելացրեք այստեղ, շատ համեղ է ստացվում, այդպես սունկը լցոնած։ Ահա սիրելիներ, պատրաստ է առաջին բանկետը, այսինքն բանկետը չէ, կներեք 40 օրը պետք է նշեն, ահա պանիրը, երշիկը, ձուկը և աղցանը, տաքերն էլ դեռ կպատրաստեմ։ Ահա կոտլետներ եմ պատվիրել, ես պետք է տապակեմ կոտլետները, տնական կոտլետներ, ասեմ այստեղ տնական կոտլետները չեն լինում սուխարիկով, այստեղ էլ պատրաստ է արդեն կարտոֆիլը, կտեղադրեմ ջեռոցը։ Ահա, ինչպես տեսնում եք, ահա սա արդեն պատրաստվում է ուրախ բանկետին, խնդրեմ արդեն պատրաստ են երշիկները, ահա սա էլ երկրորդ բանկետի պանիրն է, առաջինը ինչպես տեսաք առանց խաղողի, առանց ընկույզի և մեղրի էր, որովհետև դա մեզ մոտ կոչվում է ուղակի սիրնեան արեսկան, իսկ սա սիրնեան ռասկոշն է, այսինքն պետք է գնա այսպես։ Ահա սիրելիներ, մեր առաջին սեղանը ինչպես տեսնում եք պատրաստ է, խնդրեմ, այսպես նայեք, դեռ պատրաստում է, խմիչքները տեղավորում, տաք ուտեստները կտամ, կոտլետներն արդեն պատրաստ է, ահա խնդրեմ։ Հավիրի կտխամիսն է, հիմա մծրել եմ ձվի մեջ, հետո բաքսի մատի մեջ հավիրի շեցի, ահա արդեն այստեղ դասավորում եմ այն համանի մեջ, որ տեղադրելու եմ ջեռոցում և ինչպես տեսնում եք վրան շարում եմ պոմիդոր կտրատված,
ավելացնում եմ քերած պանիր։ Այսօր գեղեցիկ ծածկեցինք։ Ահա արագ նկարեմ, սիրելիներ, երկրորդ սեղանը մեր, երկրորդ արդեն ծնունդ է մեզ մոտ։ Սեղանը դեռ ամբողջովին պատրաստ չէ, բայց հյուրերը կգան, լավ հասցրեցի առաջի սեղանը նկարեցի, հենց դեռ չվերջացած արդեն եկան։ Ահա, տեսեք։ Վերջ, ժողովուրդ ջան, սա էլ մեր դահլիճը։ Սալըցոնած սունկն է, արդեն եկել են, նստել են, շատ լավ է, որ սեղանը դեռ մինչև վերջ պատրաստ չէր, բայց նկարեցի, որովհետև հաստատ չէի հասցնի, ժողովուրդ ջան։ Սիրելիներ, այստեղ ֆրի են պատրաստել, հիմա 4 հատ երեխա են, երեխաների տեսեք մատուցենք ֆրիով, կարծով էլ ֆրի են ուզել, 4-ը երեխա են, այսպես, հինգանց կեսից այստեղ եմ սիրել, փոխել եմ արդեն, հիմա արագ մատուցում եմ, գնում եմ տուն հանգստանալու, որովհետև վաղն էլ բանկետ ունեմ, ահա արդեն երկում են, հարբել են։ Գար, մոժ ձեզ մի պադավայ, Thank you.
սիրելիներ, վերջ այսօրվային աշխատանքին տեսակ ինչպես եմ տալիս տաք ուտեստը, լավա հասցրեցի, սա նկարեցի, ահա, սա էլ երեխաների բաժինն է, դե ինչ, այսօր այսքանը սիրելիներ, մինչ վաղը, ձեզ հետ էր սիրով Անժելան, տեսություն, միշտ հանդիպում.